Ավետիսյան, ինչ նպատակով եք այսօր հավաքվել այստեղ, ուրեք պատրաստվում գնալ? Ուրեմն նպատակը ինչպես միշտ նույնն է, հայրենիքի պաշտպանությունը, մեր պետականության պահպանությունը, ուրեմն 90 թվականներից Մալացիայում հիմնվեց Վահան Զատիկյանի կողմից ջոկատ, որը որ գնացինք Արցախը ազատագրեցինք, Արցախը պահեցինք, հայ ազգի պատիվը պահեցինք։ Այնպես էլ հիմա Լեոնիդ Ազգադյանն էր, Ռուստամ Գասպարյանը այն առաջի օրվանից 90 թվականներից պայքարել են Հայաստանի Հանրապետության համար, մեր պետականության համար, մեր ազգի անվտանգության համար։ Այնպես էլ հիմա, քանի որ իրենք արդեն լուսահոգի են, չկան, իրենց գործը շարունակում են, ազատագրական բանակից Հովսեփ Հովսեփյանը, մեր գիտեք Ֆրանսիայից Հակոբ Հակոբյանը, Գասպարյան Ռուստամի տղան, շարունակում ենք մեր գործը, մեր հայրենիքի պաշտպանությունը։ Մենք կապ չունի տարիքը, մենք միշտ պատրաստ ենք մեր հայրենիքը պաշտպանելու, մեր անվտանգությունը պաշտպանելու, մեր ժողովրդին պաշտպանելու։ Պահին վտանգներ եք տեսնում, պարոն Ավետիսյան? Միանշանակ, ուրեմն արդեն մենք մեկ ամսից ավելա դիրքերում ենք, տմենափոխով գնում գալիս ենք, մենք գիտենք, որ կուտակումներ կան սահմանից այն կողմ, ազելիների կողմից, դրա համար միշտ պետք է պատրաստ լինենք, դիրքերում միշտ մարդ պետք է լինի, իսկ ընդհանրապես մենք միշտ ասում ենք, քանի հայ թուրք կա, պատերազմ է լինելու, ընդհանրապես պետք է ուժեղ լինենք, ուժեղ լինենք մենք ազգովի, մեր իշխանություններով, միասնական պետք է լինի։ Այ օրինակ կասեի Ուկրաինայի դեպքը, որ նախագահից սկսած, վարչապետից սկսած, բոլորը ազգ բանակ են դառել, ու այդ ռուսական այդ մամլիջ համակարգը չի կարողանում Ուկրաինային հաղթել, ճիշտ է քաղաքներ են քանդել, զոհեր կան վիրավորել, բայց արժանապատվության, ազատության պայքար է գնում, այնպես էլ մենք պետք է լինենք։ Մեր մոտ դա հնարավոր է, մենք տեսնում որ նույնիսկ ամենածանր պայերին պետության կողքը կանգնելու փոխարեն շատերը ներքին խարդավանքների են գնում, փորձում են իշխանափոխություն անել, օգտվել առիթից, դա օրինակ ինչ վտանգներ է սպառնում։ Հենց վտանգը ներսից է, երբ որ դու բաց այդ տեսնում ես թշնամին կո դիմացա, ինքը կրակում է, դու կրակում ես, իսկ այլ բանա, երբ որ քո հետևից քո կողքը կանգնած, քեզ հետևից դանակով խփում է, օրինակ նախկին իշխանությունները ուզում են հեղափոխություն անել, ինչի համար, 30 տարի իրանք եղել են այս երկրի ղեկավարները, 30 տարի կարելի ասել իրականում ոչինչ չեն արել, մենակ թալան են արել, ասենք բոլորը գիտեն, ես ուղղակի զարմանում եմ ազգի մի մասի վրա, որ գնում են կանգնում են նրանց կողքը ու ասում են լավ չի հիմա, այն ժամանակ լավ էր էլի, այն ժամանակ դա հիմքը դրել են, որ այսօր քանդեին, այսօրը կցեին։